Slim Production-ը եւ Argan Blog TV-ն ներկայացնում են։ Ողջույն, Slim Production եւ Argan Blog.com կայքի համատեղ backstage հաղորդաշարն է եթերում։ Ինք այսօր առաջին նկարներն են իրականացնում, ներկայացնելու ենք Սոնա Շագեդյանի տեսալվակի նկարահանումները, նոր տեսալվակի նկարահանումները։ Իսկ թե ինչ, որտեղ եւ ինչպես եւ ինչ վայրում է գտնվում նկարահանումները, առաջարկում եմ դիտել ինքները։ Այն ինչ տեղի ունենում կադրից դուրս, ֆիքսում եմ մեր տեսակցիկը։ Գնանք։ Առաջին հերթին շնորհակալ եմ օպերատորից Վազգենից Մուրադյան, երաժշտության հեղինակ իմ սիրելի Լիաննան Անդրեասյան, իմ շատ երկերի բնականաբար հեղինակ, խոսք Արտակ Համբարձումյան, ասեմ այսպես, Prof Art Dance, նրանց եմ շնորհակալ, դիմահարդարմանն եմ շնորհակալ Լիաննային Այվազյան, վարսահարդարման Նանոյին Ջուլհակյան։ Սոնա, այսպես հասկանում եմ, մշտապես դու Սվետլանայի հետ ես հակոստիկ դիզայներ։ Բավականին ժամանակ է իհարկե արդեն նրա հետ համագործակցում եմ։ Շատ ավաստ կես այս երկրը, որ ես հիտ ասվածը չեմ սիրում, շատ հուզվում ես ես երկը կարծում եմ լսելուց, թե բարերը, եթե ուշադիր են լսում բնականաբար, երաժշտությունը, ամեն ինչը շատ համահունչ է։ Երկը լինել լավը, բայց այս արովակը լավը չլինի, կամ հակառակը լինի։ Պետք է երկ առաջնահերթ ասելիք ունենա։ Ուղղակի պետք է այդ երկը զգամի լինի, որ երկը ամեն երկ բնականաբար չեմ երկի։ Իսկ ինչը որ վերաբերվում է այս երկին, ասեմ, որ ինքը շատ-շատ կսիրվի, ինքը հիշվող ամենակարևորը, շատ հիշվող է, բայց մնայուն արժեք է ներկայացնում, այսինքն չեմ անում այնպիսի բաներ, որ ինչ-որ մի բան պահանջում են կամ ոչ, ես ինքս եմ ճաշակը թելադրում, դա ամենակարևորն է։ Ինքը դանդաղ լիրիկական գեղեցիկ սիրո պատմություն է, ու իմաստալի է շատ բարերի առումով, ես նշեցի թե երաժշտության, թե կատարումը, թե գործիքավորումը շատ գեղեցիկ է, հիմա այն երգը չի, որ գովաբանում եմ, ոչ, իրոք շատ լավն է։ Սոնա, ամբողջին ինձ արդեն թե նշեցի, բայց այն ռեժիսորի։ Ասեմ, ռեժիսորը ընդհանուր բոլորս են, ամեն մեկս մի լումա ունենք ես տեսալովակի հետ կապված, օպերատորը Վազգենը նշեցի Մուրադյան, թե Պարի Խումբ, այսինքն ընդհանուր մեր գաղափարը ընդհանուր է եղել, ինչ կոնկրետ ռեժիսոր չկա։ Շատ լավ, թե ինչ կստանանք արդյունքում, արդեն մեր հետո կտեսնենք, այո։
մի փոքր արդեն տեսանվա կողմն է նկարումները եւ անդրադառնան քաղաքականին շատ դեռ ոչ վաղացան միս աշխարհ եկավ քո առաջնակը այո ինչպես է նա լավ է մի փոքր մանրամասներ նա հիմա իմ մայրիկի հետ է հա նա երեխային է խնամում բնականաբար նրան շատ շնորհակալ եմ քանի որ ամուսինս էլ աշխատանքի վերումով շատ է աշխատում Եվ ամեն ինչ մի գուցե մենք կարողանում ենք հարց հասցնել։ Կարևորը անում ենք այդ ամեն ինչը հոգով, սրտով, լավ, ոնց նշեմ։ Բարիկանուն է։ Բարիկանուն Արտուր է։ Արտուր է։ Այո։ Սոնա, մի հատ էսպեսի փաստ կա, որ ես չեմ կարող չանդրադառնալ, դու այն հայտնիների շարքին ես դասվում, որ գախնեմ պամ իրենց ընտյալի ով լինելը։ Ինչ է դա դակապված։ Ճիշտ ասած, ես ինչ որ չեմ կարող ասել գախնեմ պամ, տենց հաստացվել։ Այսինքն իմ ամուսնությունն էլ բացահայտ չի եղել, շատ-շատ ամուսնություններ կան, իհարկե, որ բացահայտ չի։ Կարևորը մենք իրար շատ սիրում ենք։ Այսինքն նույն ասպարեզից չեք։ Նույն ասպարեզից չեք ոչ։ Շատ լավ, իսկ այդ ժամանակը երբ որ դու ասես։ Արդեն գորգա դու էլ ինքդ իմանաս։ Արդեն ես հետո պետք է այդ ժամանակ։ Չգիտեմ, աստված ոնց կամենա, այդպես էլ կլինի։ Ես ինչ-որ մի բան չեմ պլանավորում հատուկ անելու համար։ Շատ լավ, անձնականն էլ արդեն շրջանցելով գանք։ Ես անձնականից միշտ խոսում եմ սիրով, ես ինչ-որ բաներ չեմ ասում, բայց արդեն հետագայում որ արդեն ինչ-որ մի բան փոխվի, բոլորն էլ կիմանան։ Շատ լավ, առաջիկա միշտ պլաններ ունես։ Առաջիկա այս տեսալովակն է, շատ-շատ համերգներ ունեմ, դրսի հետ կապված այստեղ, միշտ բարեգործական համերգների եմ մասնակցում։ Կամ ֆենոմենալ շփմանը կարող է հայտարարել հայտական բեքստեջը